պրոֆեսիոնալների միջոցով արդյոք հնարավոր լինելու է առողջացնել ողջ համակարգը, թե օրինակ պետք է ռադիկալ լուծումների գնալ, ինչպես օրինակ իրենք են պատկերացնում նոր սահմանադրության բոլորից ազատվեն, ընդունեն նորերին, որոնք որ ըստ էության պետք է ծառայեն բացառապես իրենց։ Այս էլ եք շատ կարևոր բան եք ասում, ու նաև նախորդ հարցի համատեքստում եմ ուզում ասեմ, մենք որպես գիտական ճշմարտություն, գոնե ես որ սահմանադրաիրավական մասնագիտություն եմ, կարծում տիկին Մելոյանն էլ կասի, իրավաբաններն ասում են, որ ամենակարևոր բանը իրավական մշակույթ ձևավորելու երկրում գործում, դա սահմանադրական կայունությունն ապահովելն է և իրավական պրակտիկայի կայունությունն ապահովելը։ Իրավունքը և առհասարակ այն ինչը որ իրավական մեթոդներին, այն ոլորտը չի, որտեղ այսպես ասած հեղափոխություններն են բերում բարեկեցություն, հեղափոխություններն են բարելավում իրավիճակը։ Իրավապահ համակարգը այն տիրույթն է, որտեղ որ դու պետքա փայփայես, գուրգուրես այն լավը, որ ստեղծել ես, և շատ զգուշորեն փորձես հեռացնես այդ արատները, որպեսզի մարդկանց մոտ կայունությունը ձևավորվի։ Հիմա տեսեք, օրինակ հասարակ մի բան եմ ասում, երբ որ օրինակ մի ժամանակ կար, պատկերացրեք մենք մինչև 20 թվականը կամ մինչև 18 թվականը մենք ունեինք խորը համոզում, որ մինչև չի լինում շատ լուրջ ծանրակշիռ իրավախախտում աշխատողի կողմից, ինքը աշխատանքից չի ազատվում, որտեղ մենք ունեինք բոլորս այդ ներքին համոզմունքը, որ դա կլինի թե նախարար, թե հասարակ աշխատող, իրենք բոլորը ազատվում էին այն պարագայում, երբ որ կար լուրջ պատճառ։ Հիմա այլևս, մանավանդ երեկվա հայտարարություններից հետո, մեր համար արդեն նորմալիզացվել է մեր ենթագիտակցության մեջ, որ կարելի է մարդուն ուղղակի, որովհետև ձեր համակարգը չի կարողացել գտնել ձեր միջի արտահոս կանող տեղեկատվության արտահոս կանողներ, ուրեմն բոլորդ կրելու եք կոլեկտիվ պատասխանատվություն։ Մեր միջից արդեն մեր ենթագիտակցության միջից ջնջել են իրավագիտության հիմքում կայացող այդ պատասխանատվության անհատականացման սկզբունքը, ջնջել են մեր միջից առանց հիմնավոր պատճառի աշխատողին աշխատանքից ազատելու անթույլատրելիության սկզբունքը ու թողել են ընդամենը մի զգացողություն, որ եթե ինչ-որ մի բան շեֆի սրտով չի, ուրեմն պետքա հետևանքները մենք կրենք։ Տեսնում եք, մենք նույնիսկ ենթագիտակցական մակարդակում որտեղից ուր ենք հասել։ Հիմա հետ դառնալով այդ հարցին ինչպես պետքա այդ հարցը լուծվի։ Շատ զգուշորեն 10 չափել, 1 կտրելու սկզբունքով պետքա այս ամեն ինչը լուծվի։ Այո, մենք պետքա վերաիմաստավորենք, այո, մենք պետքա պետությունը այն պարագայում, երբ որ կվերադառնա իր ազգային եւ իրավական տրամաբանությանը, պետքա հետ կանչի, խնդրելով հետ կանչի այն մարդկանց, այն դատավորներին, այն դատախազներին, ովքեր փորձ ունեն, ովքեր այսպես ասած մեծ ներդրում ունեն Հայաստանում ձևավորված իրավական պրակտիկային, այն որոշումներին իրավական որպես առաջադեմ, որ մենք ժամանակին ունեցել ենք, կլինի նախադեպային եւ այլն։ Ու նույնն էլ ասում եմ եւ սահմանադրական, քննարկումներ են անում երթվյալ ատենակալների ներմուծման։ Մենք չգիտենք, մենք չենք ապրել այդ իրականության մեջ, դա տոտալ իմաստով հեղափոխում է մեր ունեցած իրավական պատկերացումները։ Դուք այդ անընդհատ քանդելով լուրջ բան չեք սարքում, դուք ուղղակի սարքում եք մի հատ, այսպես ասած, հեղեղուկ միջավայր, որը անարխիայի սկիզբն է։ Պետք է ուղղակի վերաիմաստավորել, վերհանել, գնահատել այն ամեն ինչ լավը, որ ունենք եւ զգուշությամբ փորձել վերափոխել, պետք է պատասխանատվության կանչել հատ առ հատ, շատ ծանրակշիռ հիմնավորումներով այն մարդկանց, ովքեր կատարել են այս ամբողջ ապօրինությունները։ Մի հատ վատ բան եմ ասելու, բայց խնդրում եմ իրավաբանները կարծում եմ կհասկանան ասածս։ Ոչ թե իսկ ելակետ ընդունել Նիկոլ Փաշինյանի այդ բանը ասածը, որ ով չգտավ բոլորին ես ազատելու եմ, այլ ավելի լավ է գտնել եւ պատժել մեկ հիմնավոր մեղավորի այս ապօրինությունների, քան 10 ենթադրյալ ապօրինություն կատարողի եւ դրա մեջ ունենա թեկուզ մեկ անմեղ դատապարտված։
Այս պետքա լինի սկզբունքը, ինչպես պետքա մենք առողջացնենք դատաիրավական համակարգը։ Համաձայն եմ Տիկին Սողոյան, այո, մենք ինչ որ ամեն ինչ քանդելու ճանապարհ ենք գնում եւ ոչ